sergili aynak isner ye ferum arm komedine. Ay sor usut içine ye orne yemek şu duravur meyik bolor usut içine yin. Baz mazda Avrupa sezorum şu duravur im de proci yot arasın mek de proci usut içine yin. Han karasın yot de proci usut içine yin. Ha mekel Kurski hamar 30 դպրոցի բոլոր ուսուցիչներին։ Մեկել Մոսկվայում 268 դպրոց այդ Մարինա Ռոշիայի մոտ էր ոնց որ։ Հա, ու բանը Թիվլիզի Վարժապշավելայի անվան դպրոցի բոլոր ուսուցիչներին։ Եվ Մոսկվայի 1201 դպրոցի ուսուցիչներին։ Բարդ աշակերտներ են եղել մենք։ Պատգամավորները բողոքում են գալու Սահակյանից։ Ինչու ընդդիմությունը չի միավորվել Վանաձորում եւ ով է տփել տերտերին։ Ինչու Տիգրան Ուրիխանյանին չեն ցույց տալիս հերոստատեսությամբ։ Վարչապետների վոկալ ինստրումենտալ անսամբլը։ Made in Armenia, ինչ բացահայտեց Կարլը ցուցահանդեսին։ Ազգային ժողովում քննարկում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի նշանակումը, բայց նախքան դա հնչեցին բողոքներ։ Գալուս Սահակյանի ելույթի ժամանակ բոլորի բողոքի գիրքը պորտկաց։ Որոշ ընդդիմադիրներ ավելի շատ կենտրոնացան Գալուս Սահակյանին պատասխանատվության ենթարկելու վրա։ Փոստանջանը բողոքում է, որ ազգային ժողովի նախագահը շրջանառության մեջ չի դնում իր նախաձեռնությունները։ Այս կամայական հնարավորությունները իհարկե ապօրինի են, եւ դրա վերաբերյալ դեռ պարոն Սահակյանը պետք է պատասխանատվության կանչվի։ Պատասխան եք դալու, պարոն Սահակյան, պատասխան եք դալու։ Բայց մի ոպե, սենց չի լինի, թույլ տանք մայստրոն արձագանքի։ Ամբողջ հովին տեքստը զրպարտություն է մարդկանց։ Ասում եք այդ զրպարտությունը դրեք քննարկման։ Դա հակասահմանադրական է, դա հակասահմանադրական է, իսկ եթե դուք գտնում եք, որ ես մեղավոր եմ, կարգը գոյություն ունի, ես երբեք մեղքեր չեմ ունենում։ Մեջբերում էր Մայր Թերեզայից, թե իսկապես տենց ասեց։ Իսկապես տենց ասեց։ Բացի դրանից, մենակ նա է այս երկրում ճիշտ զգում Սուրբ Գիրքը։ Աստվածաշունչը։ Չէ, մյուս Սուրբ Գիրքը։ Կարծում եմ չլսված բան է, որ պատգամավորի օրենսդրական նախաձեռնությունը ազգային ժողովի նախագահ հրաժարվի դնել շրջանառության մեջ այն պատճառաբանությամբ, թե դա զրպարտանք է եւ հակասահմանադրական է։ Բոլորը սահմանադրությունը շատ լավ զգում եք, բոլոր օրենքները զգում եք, բացի ինձանից։ Ես լրիվ հակառակը կասեմ։ Միայն ես եմ զգում։ Դուք պիտի կարողանաք կարգին ձևով ենթարկվել։ Միայն մեկ մարդ, որ զգում է սահմանադրությունը, նրա զարգերակը, նրա տրամադրությունը, նրա թաքնված ցանկությունները ու ամենակարևորը, լիովին հասկանում է սահմանադրությունը։ Սահմանադրությունն էլ իր հերթին լիովին հասկանում է Գալուս Սահակյանին։ Դժվար։ Դժվար չէ։ Հա։ Լավ, ինձ թվում է անցնենք առաջ եւ մյուս բողոքը լսենք։ Տիգրան Ուրիխանյանի դարդն ուրիշ է, ինչու հերոստատեսությամբ իրեն ցույց չեն տալիս։ Միշտ հանում իմ հայտարարություններն ու հարցապնդումները կառավարությանը։ Բայ, բո, ո՞նց կարող է ձեզ ցույց չտան, պարոն Ուրիխանյան։ Դա անհնար բան է։ Մենք օրինակ միշտ մեծ ուրիշությամբ ձեզ ցույց ենք տվել։ Ուրախությամբ, նա։ Բայ ես ինչ ասեցի։ Կարևոր չէ։ Բայց այո, բազմիցս ցույց ենք տվել, թե ձեր սուր հարցադրումները կառավարությանը։ Նոստալժի ստուդիո։ Տիգրան Ուրիխանյանը բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Զզվել եմ արդեն։ Հայաստանը կարող է ունենալ տնտեսական օգուտներ ԵՏՄ անդամակցությունից։ Ալիանս, Տիգրան Ուրիխանյանի ԲՀԿ-ից հետո դուրս եկավ ալիանս կուսակցության բան։ Ալիա, ու։ Եվգենի, ապոմնիս։ Պարոն Ուրիխանյան, ձեր մաղթանքները նոր տարվա հետ կապված։ Ես ուզում եմ բոլորին մաղթել ջերմ, տաք, հոգեթով, ինչու ոչ թեր ամանարյա տոներ։ Մեքև, մե ուրախություն։ Ուրախություն։ Բայց ես ինչ ասեցի։ Կարևոր չի։ Բայց ասել որ ձեզ չենք ցույց տալիս, նույնն է, որ ասել որ ասենք Գալուս Սահակյանին ընդհանրապես ցույց չենք տալիս։ Նույն բանը ես կասեմ նաև իմ մասին։ Ոչ էլ ինձ են ցույց տալիս, այնպես որ հերոստացույց է ինքը իր գործը կատարում։ Ինչո՞ւ չէ, պատգամավորների տներում ինչ որ ուրիշ ալիքներ են։ Պարոն Սահակյան, եթե մեր թողարկումներից հանենք այն հատվածները, որտեղ ձեզ ենք ցույց տալիս, հաղորդում եմ մոտավորապես այսպես տեսք կունենա։ Բարև ձեզ, եթերում առաջին ռազմահայրենասիրականն է։ Այսօրվանի մեջ դիտեք։ Դե, Arm Comedy-ն այսօր այսքանն էր, իսկ վերջում դիտեք վիդեո, չէ՞։ Վերջում ոչ մի բան էլ մի դիտեք, որ լավ էլի չի լինում սենց։ Ինձ որ քանի կա Arm Comedy-ն, չենք ցույց տա միայն խիստ ձանձրալի ամբողջ օրը օրենքների վրա ճռռացող զբաղված պատգամավորներին։ Այսինքն բոլորին էլ ցույց կտանք, էլի։
Բանուի խանույնի համանդրական դատարանի որոշում կա, որ դա պարտադիր չի։ Ոնց, համանդրական դատարանը որոշում անդունել, որ Ուրիխանյանին պարտադիր չի ցուստան։ Չէ, դասական Շարմազանովյան շուլուխ։ Չէ։ Այո, ժամանակի մեր ազգային ժողովի կանոնական կորենքում նրան նման պարտադրանք կա, իմպերատիվ կարգով պետք է, բայց համանդրական դատարանի որոշումը հակասահմանադրական ճանաչեց այդ պարտադրանքը։ Ոնց Ուրիխանյանին ցույց տալը հակասահմանադրական, հա՞։ Չէ, ոչ մեկին կարան ցույց չտան։ Հա, այդ ուրիշ, դա չէ, մի քիչ խտրականություն կլներ դա, հենց Ուրիխանյանին թիրախավորեին տենց։ Այ հիմա ուրախացա։ Ուրիխացա։ Հա։ Աֆ։ Լսի, ի՞նչ ա պատահել Ուրիխանյանին։ Չես իմացել։ Ուզում ա մանդատը վայր դնի։ Ո՞նց։ Դեռ 15 օր ունի, որ կարա փոշմանի, բայց ոնց որ գործընթացը սկսել ա։ Իսկ հիմա լսենք Ուրիխանյանի հրաժեշտի ելույթը։ Դե երևի նոստալգիկ բարի ելույթ է, չէ՞, գնում ա վերջի վերջո, բարի հիշողություններ։ Այդքան վստահ չէի լինի, առաջարկում եմ դիտել ոչ թե ելույթը, այլ Շարմազանովի բարի տրամադրությունը ու ոգևորությունը Ուրիխանյանի ելույթից առաջ։ Համեցեք, պարոն Ուրիխանյան, եկել ենք ձեզ Աստված չանի վերջին անգամ, համեցեք, մենք չենք ուզում, որ դուք մեզ լքեք։ Կարծում եմ բոլոր պատգամավորների անունից եմ խոսում, ընդդիմադիր և իշխանամետ։ Եվ Շարմազանովի տրամադրությունը ելույթից անմիջապես հետո։ Պարոն Ուրիխանյան, մինչև այս պահ ես ձեզ կոռեկտ անձնավորություն գիտեի։ Ես կարծում եմ, որ ոչ է Սամբյոնին ասազական, ոչ էլ ձեզ, և հերուսադիտողի ծամաչեք։ Էդ ինչեր է ասել։ Լավ էլի, չդնենք, տենց չի սազում ազգային ժողովին, էլ է։ Չի, բայց այդքան հետաքրքրությունը առաջացնելուց հետո չի կարելի ընդհանրապես ոչ մի բան չդնել։ Լավ, գոնե մոնտաժնիկին խնդրենք, որ պիպեր դնի այդ մասերը։ Այո, բարդ մասերը պիպեր դնենք, գնաց։ Դա գոնե տենց։ Ձեր իշխանության մեջ վերընկած մի քանի ներ իրենց դրել են հակակարոշչության մտքի գիգանտների տեղ ու իբր նոր ձև են գտել իշխանության պլանների մեջ չմտնող մարդկանց անձնական օգտագործման ֆասեն տալիս իշխանության համար անցանկալիների վրա։ Ցանկացած ազատ է իր կարծիքը հայտնելու, քննադատելու եւ նույնիսկ յուրաքանչյուր գործ չի, այդ թվում ինձ, եւ անձամբ միշտ հանդուրժել եմ դա։ Ստոպ, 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 այդ պիպերով շատ ավելի վատ է հնչում, քան իրականում կար։ Այսինքն իրականում այդքան շատ ուշունց չի տալիս։ Չէ, իրականում այդքան շատ ուշունց չի տալիս։ Գնալու եմ ինքս նայեմ։ Լսի, Մուկուչանին վերանշանակեցին։ Ո՞մ։ Կենտրոնական դրականի նախագահը։ Ինչ տարբերություն։ Հայկական է։ Այսօր վարչապետը ցնցեց համացանցը։ Ավելի շուտ շատ վարչապետ էր սկզբից այս վարչապետը։ Բարով եկար սիրուն գրում, ինչ լուր մեր իր այրենիք է։ Հետո մյուս վարչապետը։ Մյուս նախկին վարչապետը։ Հետո այն մյուսը։ Չէ, ինքը մյուսը չի, կրկնվեց, կներեք։ Ինչև է, ակնհայտ էր, որ մեր վարչապետական շարքում պակասում է ով Ռինգո Ստարը, եւ Ռինգոն իրեն երկար սպասել չտվեց։ Այո, հարվածային գործիքներ, Կարեն Կարապետյան։ Այո, դրայվ ամենտեղից բզում է, ռիթմ մեքենայա ուղակի։ Ուզեց։ Իսկ կարողա բոլորին միասին սինթեզ ենք։ Փորձենք վարչապետական տուշ։ Կայֆնա։ Ինչ լավ անուն կարելի է մտածել այս խմբին։ Վարչապետ։ Չէ, չէ, չէ։ Պրեմիեր-մինիստր։ Օպա, գնաց, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես ընդդիմությունը չհաղթեց Վանաձորում ու Գյումրիում։ Մանավանդ Գյումրիում։ Նա մանավանդ Գյումրիում։ Նանա մանավանդ Գյումրիում։ Լավ, լավ, լավ արդեն։ Հա, Գյումրիում հաղթեց ուժը, որը հանդես էր գալիս ամենաիրատեսական կարգախոսով։ Ժամանակին վճարած
աշխատավարձեր։ Վերջ, մարդիկ ընդամենը ուզում էին ժամանակին վճարված աշխատավարձեր, ոչ թե ինչ-որ բան փոխել կամ զարգացնել կամ ու դե ժամանակին վճարած ընտրական շարք։ Այս սրա փաստերը չունես դու, Նարեկ, այ հենց աղը դրանում է, դա դուրսն է կատարում, չգիտեմ։ Իսկ Վանաձորում վիճակը մի քիչ տարբեր է։ Այստեղ ՀԿ-ն ավելի քիչ ձայն ունի, քան մյուս ընդդիմությունը, այսինքն քաղաքապետ կարող է լինել ընդդիմադիր։ Այսինքն կլինի ընդդիմադիր քաղաքապետ, եթե կլինի միավորված ընդդիմություն։ Նո, այսինքն չի լինի, էլի։ Ինչպես տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից առաջ, այնպես էլ հետո ընդդիմադիրներին միավորվել դեռ չի հաջողվում։ Դաշինք կազմելու դեպքում Վանաձորում ընդդիմությունը կարող է իշխանության վերել իր քաղաքապետին, քանի որ այդ դեպքում առաջին տեղը գրաված հանրապետականի ձայները ընդդիմադիրներից քիչ կլինեն։ Այսինքն շատ պարզ տրամաբանական հաշվարկ կա։ Եթե ուզում եք մի բան փոխել, պետք է միավորվեք։ Ու դրա կոչը արդեն արել է երկրորդ տեղը զբաղեցրած Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Նիկոլենք չեն երկրորդ տեղը։ Չէ, իրանք Facebook-ի լայքերով են երկրորդ տեղը, բայց Վանաձորում չեն։ Վերջիններից էին Վանաձորում։ Վանաձորում երկրորդ տեղը գրաված Լուսավոր Հայաստանի միավորվելու առաջարկինի պատասխան երրորդ տեղը գրաված հայկական վերածնունդը նախապայմաններ է առաջադրել։ Կմիանան, բայց առաջիկա խորհրդարանական ընտրություններում էլ Լուսավոր Հայաստանը պետք է միանա իրենց։ Ու ամեն օր պաղպաղակ առնի հայկական վերածնունդին։ Ու մարդը միած շարումա, ու մեկ էլ առավոտը ասես ռելաքսացնող թեթևս մասաժանի։ Ու այդ դեպքում նոր վերածնունդը համաձայն կլինի, որ Վանաձորի հանրապետական քաղաքապետը փոխվի։ Իսկ կարող ամեն դեպքում առանց նախապայմանների։ Առանց նախապայմանների միավորվելու առաջարկին հայկական վերածնունդում դեռ չեն արձագանքում։ Կուսակցության խորհրդարանական խմբակցության ղեկավար Հեղինե Բիշարյանը ազատությանը փոխանցեց, որ բանակցությունները ընթանում են, բայց այլ մանրամասներ դեռ չի կարող ասել։ Փոխարենը 3 ազատության հետ զրույցում հայտարարեց, որ իշխող կուսակցության հետ չեն համագործակցի։ Ես այդ նույնիսկ իմ կարծիքով վստահ եմ, որ չեն համագործակցի։ Վստահ եմ, որ չեն համագործակցի։ Եթե չեք միանում մյուս ընդդիմությանը, արդեն համագործակցում եք։ Նայ, կարող է այդպես այդքան ազդեցիկ չի, ուզում ես մի հատ խոշորի մեջ ասա։ Եթե չեք համագործակցում մյուս ընդդիմության հետ, ավտոմատ օգնում եք ՀՀԿ-ին։ Այ հիմա ոնց որ հասկանալի է։ Հիմա կուսակցությունը քննարկումներ կանի եւ կորոշի։ Ինչպես են գնում, մենք մենակ են գնում մեր այսպես ասած ցավականիներով։ Զսպիքես։ Զուս, Սերգեյ, զուս, չեմ կարող այլ։ Դե ասա։ Եթե մենակ եք գնում ձեր ավականիներով, ուրեմն աջակցում եք ՀԿ-ին։ Վերջ, սաղ ասեցիր։ Չէ, մեկ էլ սա։ Это красная пача для чего ты надела словно пламя в объятиях вольного костра. Верч, че? Бутылка Мадеры, вот бродячие счастье с ночи до утра. Ай, има верч. Իսկ ԲՀԿ-ն ինչ ասում? Կարող է միանան ու միասին քաղաքապետ ընտրեն։ Հայկական վերածնունդի պես հանրապետականի հետ հրաժարվում է համագործակցել նաև Բարգավաճ Հայաստանը։ Այսօր կուսակցության առաջնորդը Լուսավոր Հայաստանի ղեկավարի հետ է բանակցել դաշինք կազմելու հարցով։ Նաիրա Զոհրաբյանը ազատությանը փոխանցեց, որ եթե Լուսավոր Հայաստան ու հայկական վերածնունդ կուսակցությունները միավորվեն Վանաձորում, ապա իրենք առանց նախապայմանների կմիանան դաշինքին։ Այսինքն նախապայմանը այն է, որ պետք է այն երկուսը միավորվեն։ Ու հաշվի առնելով, որ այն երկուսը դե չեն միավորվի, իրանք էլ չեն միավորվի, ու արդյունքում կօգնեն ՀԿ-ին։ Ակամա, հա, բայց առանցքային բառը կօգնեն։ Բայց ՀԿ-ին։ Մեզ համար որևէ նախապայման գոյություն չունի։ Մենք ասում ենք, մեզ համար կարևորը ընդդիմության կոնսոլիդացիան է։ Որ տարբերակի շուրջ կգան համաձայնության Լուսավոր Հայաստանը եւ հայկական վերածնունդը, այդ տարբերակին Բարգավաճ Հայաստանը կատարելու։ Ոչ մի նախապայման, բացի նրանից, որ այն երկուսը դե պետք է միավորվեն, բայց դրանից հետո ոչ մի նախապայման։ Ինչ ասեմ, ինչ ասեմ։ Это красная платье для чего ты надела словно пламя в объятиях вольного костра. Բայց այս դեպքում կարմիր սվիտեր էր։ Ոչ մեկ չի գիտակցում, որ եթե չմիավորվեն, ուրեմն կրվում են բոլորը։ Առաջարկը արել ենք, մենք բաց ենք, մենք սպասում ենք արձագանքի։ Եվ ակնհայտ է, որ եթե միավորումը տեղի չունեցավ, քաղաքապետը լինելու է հանրապետական կուսակցությունից։ Դրա համար հետագայում թող որևէ մեկը չմեղադրի։
Լսիս, կարո՞ղ է ՀԿ-ն տակից բանակցում է մյուս ուժերի հետ, որ չմիանան Լուսավոր Հայաստանին։ Չգիտեմ, ինձ թվում է շատ անհավանական կլինի, որ ՀՀԿ-ն, ԲՀԿ-ն ու օրինաց վերածնունդը իրար հետ կարողանան բանակցել, դա շատ շոկային ու աննախադեպ բան կլիներ։ Հեգնում է շայթանը։ Բանակցությունները վարում նաև իշխող հանրապետականը։ Դրանք ըստ հուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի թե տեսանելի են, թե անտեսանելի։ Դե ավելի շատ երևի անտեսանելի։ Իսկ տեսանելի մակարդակում կարող է հրաժարվում են համագործակցել։ Թե ինչու են ընդդիմադիրները հրաժարվում իրենց հետ համագործակցել, գիտի ժողովուրդը, կասի, որ ընդդիմադիրները ծախվել են։ Կասեն, բայց մենք պետք է հասկանանք, որ այլևս ասելով չէ։ Այլևս մենք պետք է կարողանանք իրար հետ աշխատել, ապրել, արարել, պայքարել, ոչ թե կամ-կամի, այլ փող լրացման սկզբունքով։ Դե մտահոգվելու բան չկա, եթե ասենք հայկական վերածնունդ երկիրը մենակ է գնում իր ավականներով, ապա արդեն համագործակցում են ու միասին արարում են ու միասին փող լրացնում են։ Բայց ինչի՞ ես վերցել, որ օրինաց վերածնունդը կարող է մենակ ավականներով գնա Վանաձորում։ Հիմա կուսակցությունը քննարկումներ կանի եւ կորոշի։ Ինչպես են գնում, մենք մենակ են գնում մեր, այսպես ասած, ավականիներով մասնակցելու եւ կարող եք իշխանություն։ Գիտեք ինչ, նայածում տեսակետից նայած ինչպիսի մոտեցումներով։ Эта красная патента, бутылка Мадеры, вот бродячий счастье с ночи до утра. Верч. Ха. Де, спасенк, миаворманы. Мнацек, месет. Эта красная платьетта. Миропе, миропе, штаб хаортагрюцюн ունենք Վանաձորից. Миаворվում են? Քիչ առաջ մենք շտապ հաղորդագրություն ստացանք Վանաձորի վերածնված երկիր կուսակցության մասին։ Օրինաց վերածնունդի տեխնացուն տփելա տերտեր։ Բայց ավետարանչական։ Դե դա դժվար տենց մեղմասնող հանգամանք։ Չէ, ես ուղակի հա։ Հայկական վերածնունդ կուսակցության անդամը դաժան ծեծի է ենթարկել Վանաձորի հայ ավետարանական եկեղեցու առաջնորդին։ Այո, մի քիչ դժվար է հավատալ, բայց նայեք տեխնացուի նկարը։ Այ հիմա զարմանալի է, որ սահմանափակվել է ուղակի ծեցելով։ Բայց ախր կարելի էր կռահել, որ ինչ որ պահի ինչ որ մեկին կծեցի դատելով նրան նախընտրական շարժու ձևից։ Իմ հանդիպումների ժամանակ առաջ նեմ կողքի մարդիկ բոլորը դուխով մարդիկ են, իհարկե ոչ մեկի չեմ վախենում։ Իմ հանդիպումների ժամանակ ես ոչ մի վախ կոտ մարդ չեմ տեսել, ի սրտե ժողովուրդը իմ կողքը եկել, ավակվել, կանգնել է։ Երեք խփեք այդ սեղանին։ Դե բայց ավելի լավ է սեղանին, քան հա կներեք, այդ սեղանին խփելը հանգիստ արեք։ Ուղղակի ոչ թե տերտերներին այդքան շատ մի տփեք էլի։ Դե իսկ մենք սպասենք ընդդիմության միավորմանը։ Սպասենք, մնացեք մեզ հետ։ Լսի, օրինաց երկիրը տերտեր է տփել, մի հատ խորացի։ Հա, բայց կարող է նախապայմաններ էր այդ տերտերը դնում ու հա կարող է մեղքերը չերզում թողներ։ Կամ կարող է ինքն էլ էր ասում օրինաց երկիր հայկական վերածնունդ են այդ մարդիկ արդեն։ Դե ուրեմն մենք թքեցինք։ Մեր սեփական Կարլը այցելել էր Made in Armenia ցուցահանդես։ Կարլը մտածել է տարբեր տաղավարներ, այնտեղ դեռ ուտելու բան է վերցրել, խմելու։ Այսինքն երբևէ չտեսած բաներ ասում։ Հիմա ինչի՞ եք դուք տես բաներ ասում։ Դուք դրանից կերել եք, խմել եք։ Դե հա, ես մի քիչ խմել եմ, ես գիտեմ։ Իրան հյուրասիրել ես։ Ինչ։ Դե ջուրը։ Նայեք ռեպորտաժը։ Arm Comedy-ն գնացել էր արտադրված է Հայաստանում ցուցահանդես, եւ այս անգամ ես ընտրել էի մեկ այլ տակտիկա։ Շուկայում ավելի ակտիվ են գինիների մասով, այսինքն ավելի շատ արկա են գինիները, բայց ունենք նաեւ շատ հետաքրքիր ապրանքներ, թունդ ալկոհոլային խմիչքներ, մրգային օղիներ, գինիների շատ տարբեր տեսակներ ունենք, իսակախծեր, անապա։ Իսկ ասեք, ձեր գինիների տեսակներից ո՞րն է, որ հնարավոր է ինձ նվիրել։ Այսա մենք ձեզ կնվիրենք թառամեծված խաղից պատրաստված գինի։ Մենք նվազեցնում ենք ծխելու հետևանքով առաջացող հիվանդությունների ռիսկերը։ Կյանքը երկարացնում եք մի քանի տարով։ Այո, այո։ Ես մեծ սիրով ու հաճույքով սա ձեզ կնվիրեմ։ Իսկ շոկայական գինի ինչքան է։ Պատարանայինը 3200 դրամ։ Մի 5000-ով երևի կծախեմ։ Երևի։ Հա։ Ավել էլ նայած։ Մենք ունենք նաև լավ օղիներ։ Օղ։ Հետաքրքրեց։ Մենք կարողանում ենք նաև օղի արտադրելու պարագայում, նույն սկզբունքն են կիրառում, ինչ որ սիգարոն արտադրելու պարագայում, մենք մակրազտում ենք։ Իսկ սիգարետի նման ինձ օղի կնվիրեք։ Օղի էլ կնվիրենք։ Եկեք ես բացեմ իմ տոպրակը։ Լավ։ Դուք դրեք։
հետ, հատկապես լորի տեսակին ավելի հաճելի է վայելել կարմիր գինիով։ Ինձ մոտ կա կարմիր գինի հենց հիմա։ Կարող եք պանիրը հյուրասիրվել մեզ մոտ։ Իսկ կարող եք մեզ պանիր նվիրել։ Իհարկե։ Կնվիրեք։ Այո։ Ոստեք սրանից։ Ես ամենաթանկն է, հա։ Չէ, ամենաթանկը սա է։ Ամենաթանկից եք ուզում փորձեք։ Ամենաթանկից փորձեք։ Ամենաթանկից հյուրասիրենք մեր RTV-ի տղաներին։ Իսկ կան տակարներ, որոնք կարող են կապ ունենալ իմ հետ։ Իմ բոլոր տակարները կապ ունեն մարդկանց հետ, երևի մի տակար էլ ձեզ հետ կապ ունի։ Իսկ կարա հենց հիմա կապ ունենա։ Այդ ընտրության խնդիր է։ Ես սա եմ ընտրում։ Խնդիր չունես։ Կարա վերցնեմ հենց հիմա։ Այո։ Հայկական օղի հասկացողությունը մի քիչ վատ բարերով չեմ ուզում բնութագրեմ։ Հորի վիճակում է։ Հա, մի քիչ վատ վիճակում է, այսինքն կոնյակի, մեր սիգարետների նման հեղինակություն չունի աշխարհում։ Իսկ ես պետք է թափ տալ նոր խմել, թե ինքը արդեն թափծված է։ Ինքը արդեն կարող է կեսպես բացել եւ ըմպել։ Բավականին խիտ եւ համեղ թան է ինքը։ Որ խնդրեմ թափ կտաք ես։ Եկեք կենաց ասեմ, հա։ Ասեք։ Ձեր ընկերության կենացը։ Ձեր աշխատանքի մեջ լինեն լիք Կարեն Կարապետյաններ, որ դուք կարողանաք լեզու գտնել նոր գյուղատնտեսության նախարարի հետ։ Շնորհակալություն։ Մերսի։ Ենք դալից, որ մեզ լավներ։ Իսկ Ծիրանի գինի ինչքան է։ Գործարանային։ Գործարանային գինը 10,100 է, չէ՞, գործարան։ Ինչքան։ 10,100 դրամ։ Ես ձեզ լավ նվեր եմ դալից։ Ինքը Ծիրանի հումքով պատրաստված։ Ինձ արդեն չի հետաքրքրում ինչով է պատրաստած, ես գինի իմացա ինձ էտի հերիքը։ Վան Ավաքյան, Մարատ Կարապետյան, Կարլ Ավետյան, հատուկ առաջին ռազմահերասիրականի համար։ Ներողություն, բայց Arm Comedy-ն այսօր այսքան էր։ Վերջում առաջարկում ենք դիտել օրվա վիդեո բոցը։ Ներողություն եմ խնդրում։ Ակալցուն։ Это красное платье, почему ты надела словно ля-ля-ля-ля, пламя и огня. План Б, шут! Это... Ляв-ляв-ляв-ляв, аскаца, аскаца! Just a jackknife, where's all of my kid, the baby? And he keeps them out of sight. On a touch boat, down by the river, don't you know? A seaman bag is dropping down. Well, that seaman is just, it's there for the weight, dear. And foul will get you down, that Mackie is back in town. Did you hear about Louis Miller? He split the seam, baby, after drawing out all his hidden stash. Now my...